Շենք կանգնի շինարական տեխնիկա դուրս կբերի, այսպիսի ժողովրդական խոսք չկա, բայց այս խոսքերն ավելի քան ակտուալ են Կոմիտաս 5 հասցեի դեպքում Հայաստանի Հանրապետության վարչական դատարանը հոկտեմբերի 24-ին 2013 թվականին որոշում է կայացրել համաձայնվորի լիբեր ՍՊՀ-ին արգելվել է Կոմիտաս 5 հասցեում շինարարություն անցկացնել։ Մինչ սոցիալական ցանցերում բոլորը շտապում են շնորհավորել Կոմիտաս 5-ի եւ հարակից շենքերի բնակիչներին, Սիվիլնետի նկարահանող խումբը պարզում է, որ շնորհավորելու առիթ առանձնապես չկա։ Կոմիտաս 5 հասցեն հանրության ուշադրության կենտրոնում էր դեռ օգոստոսին, երբ այդ եւ հարակից շենքերի բնակիչներն ու մի խումբ ակտիվիստներ փակել էին Պողոտայի երթևեկությունը։ Հոգող բնակիչները նոյեմբերի 1-ին դատարանից ստացել են փաստաթուղթ, ըստ որի նրանց միջնորդությունը բավարարվել է դեռ հոկտեմբերի 24-ին, սակայն շինարարությունն ամբողջ ուժով շարունակվում է։ Ոստիկանությունը այն ժամանակ ոնց էր նպաստում, որ իրենք աշխատեին։ Նպաստում էր։ Ոչ, դուք մեզ մուտքի հեռացրեցիք։ Մեզ պաշտպանեք։ Որպեսզի նրանք աշխատեն, եւ ամիսներ շարունակ մենք փողոցում կանգնած, դուք կանգնել էիք դրան առջև իրենց, չէ՞ հիշում եք, որ իրենք աշխատեն։ Բայց հիմա հակառակը պիտի կանգնեք, իրենց դուք չտաք աշխատեն, ու մեր պահանջում բավարար։ Բնակիչների ձեռքում դատարանի որոշումն է, շինարարությունը շարունակվում է, ոստիկանությունն էլ ասում է, որ եկել է հասարակական կարգը պահպանելու համար։ Ինչու պիտի ես թողնեմ իմ գործերի, իմ անձնական կյանքը ընկնեմ հարկադիրներին։ Եթե եղել է որոշում, նրանք պարտավոր էին այսքան օրվա ընթացքում հարկադիր ուղարկեին, որպեսզի իրանց ֆունկցիաները կատարեն։ Բայց ոչ մի չենք տեսնում, ոչ հարկադիրի կողմից որևէ գործողություն, ոչ էլ մնացածի կողմից։ Հիմա ոստիկանությունը ասում է, դա որ մեր իրավասության մեջ չի։ Դե երկու շաբթի օրը ստիպված, եթե ոչ մի արձագանք չլինի, մենք ինքներս պիտի այդ որոշումը տանենք, թողնենք հարկադիրում, որպեսզի իրանք կարողանան իրանց գործը անել։ Չնայած դա ասում եմ, դա մենք պիտի չանենք։ Մեր իրավասության մեջ չէ, այո։ Դատարանից երկար սպասված նամակն այդպես էլ չհասցրեց բնակիչներին ուրախացնել։ Երկու շաբթի պետք է գնան հարկադիր, պարզելու թե երբ է որոշումը կյանքի կոչվելու։ Տաթևիկ Ղազարյան, Դավիթ Ավետիսյան, Civilnet։